Հիմա օրինակի համար բան է, շատ մեծ խնդրեմ դարել առողջապահության ռեֆորմա, որովհետև գիտեք, բազմաթիվ հերթեր իրականում հիմա ինչ են արել, իրանք ստեղծել են 65 պլյուս տարիք ունեցող մարդկանց համար ձրի բուժվելու հնարավորություն, բայց այդ բանը արվել է շատ հապշտապ, առանց նախապատրաստելու բանը, չգիտեմ, օրենսդրական ճիշտ մոտեցումները, նորմատիվ ակտերը, առանց խորհրդակցելու բժշկական համակարգի հետ, ու հիմա հայտնվել ենք մի հատ այսպիսի վիճակում։ Դուք գիտեք, որ այո, 65 տարից ավել մարդկանց համար դա մանանա է երկնքից, որովհետև մինչև հիմա շատերը աղքատությունից դրդված չեն գնացել բուժվելու, անգամ նախընտրել են ուղղակի գնալ մեռնել, քան գնալ բուժվել, որովհետև այնքան թանկ ա եղել այդ բուժումը, որ իրենք չէին կարող իրենց թույլ տալ։ Հիմա գրում են ձրի բուժվում են։ Բայց դա էլ բերել է լարվածության բժշկական համակարգում, որովհետև աշխատավարձները ահավոր ընկել են այս նոր համակարգով։ Մարդիկ, ասենք, մի ժամի ընդունելության համար ընդամենը 600 դրամ են աշխատում, մեծ լարվածություն կա հիմա բուժքույրերի, չգիտեմ, բժիշկների եւ այլն, որովհետև չմտածված ռեֆորմ է, բայց ինչի համար սա արվեց։ Սա արվեց, որովհետև ընտրությունից առաջ ձայն է պետք։ Հիմա շատերը շատ գոհ են, որ իրանք ձրի բուժման հնարավորություն են ստացել, պետք է գնան եւ քվեարկեն իրենց հաշվարկով Փաշինյանի օգտին։ Պրոբլեմը ուրիշ բանի մեջ է, քանի որ սա այնպեսի ռեֆորմ չի, որ դու կարաս շարունակես, որովհետև բաժշկական համակարգը ուղղակի կփլուզվի, այդ ամեն ինչը հետ կպտտվի հունիսի 7-ից հետո։